Ես ուզում եմ ասել, որ ոչ ոք խաղաղության գինը այնքան լավ չգիտի, որքան ես։ Ես պիտի տոնվեմ այնպիսի մարդու տպավորություն, որին կարելի է արգելել կարծիք հայտնել։ Խենթ սուրող քամին, թող իր գիրքն առնի, միր տան հույս օրեր ու իր հետ տանի։ Խենթ սուրող քամին, թող ես այս պատերազմին տվել եմ ինչ որ կարող էի տալ, ձեռք եմ բերել հպարտություն։ Հանեք այդ հպարտությունը, հանեք գաղափարը, տակը բան չկա։ Ազատի գոշից մաքրիք ես իմ անուշ հայրենիք, իմ անուշ հայրենիք։